հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա րոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել։ Հայ-Քուվեյթյան միջպետական հարաբերությունները հիմնված են երկու բարեկամ ժողովուրդների խորը հարգանքի և փոխվստահության վրա։ Հանրապետության նախագահն ընդունել է Քուվեյթի պետության շեյխուհի Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Ջաբեր Ալ-Սաբահին։ Բացահայտել ու խրախուսել տեխնիկական ուղղվածությամբ հանրապետության բուհերի ու դպրոցների լավագույն սաներին, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նախագահի մրցանակի առաքելությունն է։ Հավակնորդները կարող են դիմել մայիսի 21-ից։ Հայաստանյան բոլոր բուհերում դիմորդների փաստաթղթերի ընդունումն արդեն սկսվել է։ Այս գործընթացը, ինչպես եւ քննությունները, կլինի մի քանի փուլով։ Վրաստանում տեղատարապ անձրևներն ավարտվել են դժբախտ պատահարներով, կան զոհեր ու ավերածություններ, վնասվել է նաեւ Թբիլիսիի Սուրբ Նշան եկեղեցին։ Եվ խաչքարի տեղադրում ու դպիրների ձեռնադրման արարողություն։ Էջմիածնեցի քանդակագործի աշխատանքը զարդարել է Վաշինգտոնի Սուրբ Մարիամ հայկական եկեղեցու մուտքը։ Հանրապետության նախագահն ընդունել է Քուվեյթի պետության շեյխուհի Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Ջաբեր Ալ-Սաբահին։ Շեյխուհին աշխարհում հայտնի է իր բարեգործական գործունեությամբ և Քուվեյթի օրինակելի մայր բարձրագույն կոմիտեի նախագահն է։ Սերժ Սարգսյանը ողջունել է շեյխուհուն և նշել, որ ուրախ է մեր երկրում հյուրընկալելու անբասիր հեղինակություն վայելող այնպիսի հասարակական գործչի, ինչպիսին շեյխուհի Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Ջաբեր Ալ-Սաբահն է, ով աստվածահաճո գործ է կատարում թեթևացնելով մարդկանց հոգսերը։ Նախագահն ընդգծել է, որ առհասարակ շատ բարձր է գնահատում բարեգործությամբ զբաղվող մարդկանց գործունեությունը և կարծում է, որ ոչ միայն Քուվեյթի ժողովրդի, այլ նաև աշխարհի շատ ժողովուրդների կողմից շեյխուհի Ֆարիհայի նկատմամբ մեծ հարգանքն ու ակնածանքը իրոք հիմնավոր են ու տեղին։ Երկուստեք ընդգծվել է, որ հայ-քուվեյթյան միջպետական հարաբերությունները հիմնված են երկու բարեկամ ժողովուրդների խորը հարգանքի և փոխվստահության վրա։ Հանրապետության նախագահը վստահություն է հայտնել, որ շեյխուհու այցը Հայաստան նոր էջ կբացի հաստատուն կերպով զարգացող երկկողմ հարաբերություններում։ Նշելով, որ հայ և արաբ ժողովուրդների բարեկամությունը դարերի պատմություն ունի, նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել Քուվեյթի իշխանություններին և շեյխուհի Ֆարիհային Քուվեյթի հայ համայնքի նկատմամբ ցուցաբերվող մշտական ջերմության, ուշադրության և բարյացակամ վերաբերմունքի համար։ Շեյխուհին Հայաստան է ժամանել հանրապետության առաջին տիկնոջ հրավերով։ Այսօր նա այցելել է Սերգեյ Փարաջանովի թանգարան, շրջել բոլոր սենյակներով, հիացել Փարաջանովի կոլաժներով, գլխարկներով ու տիկնիկներով։ Իսկ նախօրեին Քուվեյթի շեյխուհին եղել է Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում։ Ամենայն հայոց հայրապետի հետ հանդիպմանը շեյխա Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Սաբահը նշել է, որ Քուվեյթում հայերը շատ են և նրանց հետ ունեն բարեկամական հարաբերություններ, և առհասարակ Քուվեյթում քրիստոնյաներն ու մահմեդականները ունեն հավասար իրավունքներ։ Քուվեյթի շեյխուհու հայաստանյան հանդիպումները։ Արմինե Պետրոսյանի ռեպորտաժում։ Երկու տաթևիկները Քուվեյթի շեյխուհու անբաժան ուղեկիցն էին այս 4 օրերի ընթացքում, աշխատել են կադրից դուրս։ Երկու երկրների միջև կրթական ոլորտում պայմանագրով նրանք Հայաստանից առաջին ուսանողներն էին, որ 7 ամսով Քուվեյթ մեկնեցին, կատարելագործելու արաբերենի իմացությունը։ Շեյխուհու եւ հայ պաշտոնյաների միջև լեզվական հաղորդակցության խոչընդոտը հենց նրանք են հաղթահարել։ Առաջի փորձն էր մեզ համար, մենք շատ ուրախ ենք, այսպես շատ մեզ համար շատ կարևոր էր, իդեպ շատ հաճելի էր։ Պատիվ ունեցանք ընդգրկվել Քուվեյթի պատվիրակության մեջ, ինչպես գիտենք, Էմիրի քույրը շեյխան էր եկել, մենք թարգմանում էինք։ Ինչ է խոսել Քուվեյթի շեյխուհին մեր երկրի մասին, բացահայտել են աղջիկները։ Հայկական հարիսա ու տոլմա պատրաստում են նաև քուվեյթցիները։ Ծովից հնորակառույցներից հետո տեսնելով հայաստանյան լեռները, կանաչ բնությունը, շեյխուհին տաթևիկներին խոստացել է կրկին վերադառնալ Հայաստան։ Բարեհամբույր Քուվեյթում աղջիկները հասցրել են տիրապետել գրական արաբերենին ու բարբառներին։ Գուցե մի օր էլ շեյխա Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Սաբահը փորձի հայերեն սովորել, հայոց այբուբենն արդեն նրա ձեռքի տակ է։ Շեյխային ուզում եմ նվիրել մի ափսե, որը ներկայացնում է հայ այբուբենը։ Գրված են հատուկ ձևով, որ երբ կոչում են թռչնատարեր։ Ափսեի վրա պատկերված են Մաշտոցյան այբուբենի 36 զինվորները։ Շեյխա Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Սաբահն այն իր հետ կտանի Քուվեյթ։ Իր տանը հուշանվերների շարքում ափսեն հատուկ տեղ կզբաղեցնի։ Հասմիկ Պողոսյանը Փարաջանովի թանգարանում Քուվեյթի շեյխուհուն նվիրել է ձայնասկավառակների վրա հայ երգարվեստի լավագույն ընտրանին, պարգևատրել մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Փարաջանովի թանգարանում Քուվեյթի շեյխուհին անցկացրել է 1 ժամից ավելի, նրան ուղեկցել են սենյակ առ սենյակ, շեյխուհին հիացել է Փարաջանովի կոլաժներով, գլխարկներով ու տիկնիկներով, եղել այն սենյակում, որտեղ տեղ են գտել Թիֆլիսյան բնակարանից բերված արվեստագետի կահ կարասին ու անձնական իրերը։
Հատկապես մշակութային ոլորտում համագործակցությունը Քուվեյթի հետ մեր երկիրը սկսել է խորացնել նախորդ տարվանից։ Նանեպարային համույթն է մասնակցել Քուվեյթում միջազգային փառատոնին, իսկ Հայաստանի մշակույթի օրերին մեր երկիրը ներկայացավ երգարվեստով, կերպարվեստով, ապա ստորագրվեց գործնական ծրագիր։ Կարևորում եմ համագործակցությունը համատեղ հեռուստատեսային ծրագրերի պատրաստման հարցում, որի վրա մենք ներկայումս աշխատում ենք Քուվեյտյան կողմի հետ։ Փարաջանովի թանգարանում Շեյխուհու պատվին փոքրիկ երաժշտական ծրագրով հանդես եկավ 15-ամյա Նարեկ Կազազյանը։ Նարեկը նախօրեին է վերադարձել Վիեննայից։ Պատանի երաժիշտների Եվրատեսիլ 2012 մրցույթում 3-րդ մրցանակն է շահել։ Շեյխա Ֆարիհա Ալ-Ահմադ Ալ-Սաբահը կիրակին անցկացրել է Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձարանում ծանոթացել հազվագյուտ ցուցանմուշների պատմությանը, շատ տպավորվել, ապա զրուցել լրագրողների հետ։ Մեզ միավորում են քաղաքակրթության նմանությունները, լինելով Էջմիածնում, տեսնելով այս հոգևոր արժեքները, հնարավոր չէ անտարբեր մնալ հայերի պատմության հանդեպ։ Քուվեյթի Շեյխուհուն հոգևոր մայրաքաղաքում հյուրընկալել էր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II։ Հայոց վեհափառն ու Քուվեյթի Շեյխուհին հուշանվերներ են փոխանակել։ Քուվեյթում շատ հայեր են ապրում։ Շեյխուհու խոսքով նրանց հետ քուվեյթցիներն ունեն բարեկամական հարաբերություններ, իսկ հայրապետն ուրախ է, որ Հայաստանի ու Քուվեյթի միջև հարաբերությունները գնալով սերտանում են։ Քուվեյթում ապրող հայերն էլ իրենց ներդրումը բերում այդ երկրի առաջընթացին։ Արմինե Պետրոսյան, Ալեսիա Բեջանյան, Արմեն Անդրեսյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Պաշտոնական մեկնուր նախագահ Սարգսյանը վաղը աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Հանրապետության ղեկավարը Մոսկվայում կմասնակցի ՀԱՊԿ Հավաքական անվտանգության խորհրդի հոբելյանական նստաշրջանին նվիրված Հավաքական անվտանգության մասին պայմանագրի ստորագրման 20-ամյակին և ՀԱՊԿ-ի ստեղծման 10-ամյակին։ Նույն օրը Մոսկվայում Սերժ Սարգսյանը կմասնակցի նաև ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի ոչ պաշտոնական նիստին։ Բաքվում ավարտելով տարածաշրջանային այցը հայտարարություն են տարածել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Նրանք մասնավորապես նշել են, որ շարունակել են քննարկումները հունվարի 23-ին Սոչիում նախագահներ Ալիևի և Սարգսյանի համատեղ հայտարարությամբ ստեղծված հանձնառության իրականացման շուրջ, ներառյալ հիմնարար սկզբունքների հարցում համաձայնության արագացումը։ Հերթական անգամ առանց կոնկրետ հասցեատեր նշելու համանախագահներն անհանգստություն են հայտնել շփման գծի երկայնքով վերջին միջադեպերի առնչությամբ, կողմերին կոչ անելով ցուցաբերել զսպվածություն և զերծ մնալ վրեժխնդրությունից։ Քննարկվել է նաև 94 թվականին կնքված զինադադարի ռեժիմի ամրապնդման հարցը։ Հայաստանում արդեն 8-րդ անգամ կանցկացվի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հանրապետության նախագահի ամենամյա մրցանակաբաշխությունը։ Այս տարի մրցույթը տեղի կունենա հուլիսին, իսկ հաղթողները կպարգևատրվեն նախագահի նստավայրում հոկտեմբերի 1-ին։ Իսկ մինչև այդ կրթական այս եզակի պարգևի պոտենցիալ հավակնորդները այսօր Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում էին մրցանակաբաշխության գործընթացի բացման արարողությանը։ Բացահայտել և խրախուսել տեխնիկական ուղղվածությամբ հանրապետության բուհերի և դպրոցների լավագույն սաներին։ Սա է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հանրապետության նախագահի մրցանակի առաքելությունը։ Նախագահական ամենամյա մրցանակաբաշխությունն այս տարի կանցկացվի արդեն 8-րդ անգամ։ Փաստաթղթերը ընդունվում են մայիսի 21-ից։ Նախագահական ամենամյա մրցանակաբաշխությունը ֆինանսավորում է Սինոպսիս Արմենիա ընկերությունը։ Միշտ դժվար է հենց առաջինը լինել, առաջինը սկսել, որտեվ երկրի նախագահի կրթական պարգևներ ՏՏ ոլորտում լավագույն ուսանող եւ աշակերտը միայն Հայաստանում է մեր ունեցած ինֆորմացիայի իրականացվում։ Բացահայտելով լավագույններին կարողանում ենք նրանց նաեւ ուղղորդել տեխնոլոգիական ձեռներեցության ոլորտ։ Դա շատ կարևոր է։ Դրանից է կախված նաև նրանց ապագայում տարբեր մասնագիտական ուղղվածությունը, իրենց ունեցած եւ տարբեր ընկերություններում նրանց ունեցած դերակատարմանը։ Պոտենցիալ դիմորդների հետ հանդիպումը Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում էր։ Մրցույթով հետաքրքրված են ֆիզիկա-մաթեմատիկական ուղղվածության կրթօջախներն ու տեխնիկական 6 բուհերի սաները։ Կրթական պարգևի շնորհման հանձնաժողովի անդամները մեկ առ մեկ ներկայացնելով մրցույթի մանրամասները նշեցին, որ նախագահի մրցանակի կարող է հավակնել բարձր առաջադիմություն եւ բազմակողմանի գիտելիքներ ունեցող այն աշակերտը ու ուսանողը, ով ակտիվորեն մասնակցում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի եւ բնական գիտություններից տարբեր օլիմպիադաների եւ մրցույթների։ Ներկայացվեցին նաեւ մրցույթով նախատեսված անվանակարգերն ու կրթական պարգևի ֆինանսական մասը։ Գրանպրին $1200 համարժեք, լավագույն ասպիրանտը $1000 համարժեք, լավագույն մագիստրանտը $750 համարժեք, լավագույն բակալավրը
$500, լավագույն աշակերտները $100, մի խոսքով էսպես։ Տարեցտարի մրցույթի ավանդույթները Սինոպսիս Արմենիայի գործադիր տնօրենի խոսքով լավանում են։ Տաղանդավոր երիտասարդների բացահայտումը մեծապես ոգևորում է առաջին հերթին հենց հանձնաժողովի անդամներին։ Սպասելիքները մեծ են նաև այս տարվա մրցույթից։ Հավաքնորդների մոտ էլ մեծ է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում լավագույնը ճանաչվելու եւ երկրի նախագահի ձեռքից մրցանակը ստանալու ցանկությունը։ Այսօր իմացած մրցանակաբաշխության մասին շատ ուրախ եմ, որ դա ոլորտում զարգացում կա, այսպիսի մրցույթներ են կազմակերպվում եւ մեծ ողջավորությամբ կմասնակցեմ այս մրցույթին։ Վերջին տարիներին Հայաստանում իսկապես աշխուժացել են ուսանողական ծրագրերը, բնականաբար դա նոր հնարավորություններ է ենթադրում եւ մեծ ձեռքբերումներին հասնելու շանս է։ Մրցույթի ֆինանսական մասը բնականաբար հետաքրքիր է յուրաքանչյուր մասնակցին։ Կարծում եմ, որ ֆինանսական խրախուսումը ավելի շատ պարգև է հենց աշխատասիրության համար։ Իհարկե, շատ ավելի կարևոր է ինքնադրսևորման հնարավորությունը, որը ունենում է մրցույթի յուրաքանչյուր մասնակից։ Ամենամյա մրցանակաբաշխությունն ի դեպ անցած 7 տարիների ընթացքում հաղթող է ճանաչել 201 ուսանող եւ աշակերտ, որոնք հանրապետության նախագահի առաջարկով ու աջակցությամբ ձևավորել են հաղթողների ակումբ։ Լուսինե Մկրտչյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Իսկ բոլոր նրանց առաջ, ովքեր ուզում են բարձրագույն կրթություն ստանալ, մայիսի 5-ից բաց են հանրապետության բոլոր բուհերի ընդունող հանձնաժողովների դռները։ Դիմորդների փաստաթղթերի ընդունումը կլինի մի քանի փուլով։ Ըստ այդմ, ընդունելության քննությունները եւս մի քանի փուլով կանցկացվեն։ Այս տարի ապագա ուսանողների համար սպասումների ամիսները կլինեն հունիսը եւ հուլիսը մասնակի։ Քննությունների արդյունքները հայտնի կդառնան մինչեւ հուլիսի 15-ը։ Երևանի պետական համալսարանն արդեն ունի 400 դիմորդ։ Մայրբուհի ընդունող հանձնաժողովի քարտուղարը տեղեկացրեց, որ ընդունելությունը բարձրագույն ուսումնական հաստատություններ տեղի է ունենում 2 փուլով։ Առաջին փուլում ընդունելությունը կազմակերպվելու է մինչև հունիսի 1-ը, գործերը մինչև այդ ժամկետը ներկայացնելու են ինչպես այս տարի հանրակրթական ուսումնական հաստատություններն ավարտող, այնպես էլ նախորդ տարիների շրջանավարտները։ Մայրբուհի ներկայացուցիչը տարակուսում է, գործերի հանձնումը դիմորդները հետաձգում են մինչև վերջին օրը, ինչը դժվարություններ է առաջացնում ընդունող հանձնաժողովի մոտ։ Ուղղակի իմ խնդրանքը, որ դիմորդները սկսած այս պահից հավասարաչափ գան, որպեսզի մեր ժամանակը հերիքի դիմորդների հետ աշխատելու։ Հակառակ պարագայում, եթե թողնեն վերջին օրերին, յուրաքանչյուր օր աշխատել 7-800 դիմորդների հետ, ինքներդ հասկանում եք, որ շատ դժվար կլինի։ Եվ այն խորհրդատվությունը, որ մենք տալիս ենք դիմորդերին ճիշտ հայտագրելու, մանավանդ 2 անվճար եւ 8 վճարովի հայտի պայմաններում, ապա այս հավասարաչափ գալու դեպքում մենք բավականին ժամանակ ենք ունենում դիմորդների հետ աշխատելու։ Իդեպ պետական համալսարանում այս տարի ընդունելությունը կատարվելու է 59 մասնագիտությամբ։ ԵՊՀ-ն ունի 333 անվճար եւ 2612 վճարովի տեղ։ Տնտեսագիտական համալսարանն էլ հետ չի մնում։ Այստեղ թեև գործերը սկսել են ընդունել մայիսի 5-ից, սակայն դիմորդների քանակը դեռ շատ քիչ է։ Համալսարանն ունի 72 անվճար եւ 860 վճարովի ուսուցման տեղ։ Մենք սկսել ենք աշխատել համակարգված ձևով արդեն դիմորդները այս տարվա շրջանավարտները ովքեր պետք է դպրոցներ ավարտեն, արդեն սկսել են դիմում հայտերի ազդման գործընթացները սկսել։ Սեվադրությամբ մեր բում շուրջ 90 արդեն դիմորդ ունենք, շարունակում է գործընթացը, բավականին հոսքը մեծ է եւ պետք է մենք ձգտենք, որպեսզի այդ նշված ժամկետներում տեղավորվենք։ Հունիսի 25-ից մինչև հուլիսի 2-ը կլինի ընդունելության երկրորդ փուլը, որը կազմակերպվում է ուսումնարանների միջին մասնագիտական հաստատությունների շրջանավարտների համար։ Երկրորդ փուլին կարող են մասնակցել նաև բանագիծ զորակցվածները եւ նաև օտարերկրյա քաղաքացիները, որոնք ավարտել են օտարերկրյա դպրոցներ եւ այս տարի պետք է մասնակցեն Հայաստանի Հանրապետությունում ընդունելության քննություններին։ Օտարերկրացիների ընդունելության կարգով սահմանված է, որ նրանք կարող են մասնակցել եւ ընդհանուր հիմունքներով եւ համապատասխան օտարերկրացիների ընդունելության կարգի համաձայն։ Առաջին փուլի ընդունելության քննությունները կկազմակերպվեն հունիսի 25-ից մինչև հուլիսի 8-ը։ Երկրորդ փուլի դիմորդները քննությունները կհանձնեն հուլիսի 2-ից 8-ն ընկած ժամանակահատվածում։ Բուհերի ներկայացուցիչները նշում են, որ ընդունվածների ցուցակները պատրաստ կլինեն մինչև հուլիսի 15-ը։ Հայկ Հովհաննիսյան, Հարություն Վարդանյան, Առաջին լրատվական։
Այս տարի վերջին զանգը մայրաքաղաքի դպրոցներում կհնչի մայիսի 25-ին։ Երևանի քաղաքապետը պատասխանատու բոլոր կառույցներին հանձնարարել է խիստ ուշադրություն դարձնել ինչպես դպրոցներում դրամահավաքության կանխարգելմանը, այնպես էլ նախատեսվող միջոցառումների ժամանակ շրջանավարտների անվտանգության ապահովմանը։ Տարոն Մարգարյանն այսօր հրավիրված խորհրդակցության ժամանակ նաև արտաքին ձևավորման ու գովազդի վարչության պետին հորդորել է զբաղվել նախընտրական պաստառների հեռացման գործի կազմակերպմամբ։ Քաղաքային իշխանության օրակարգում են մնում շենքերի լվացման, նորոգման, գիշերային լուսավորության, բակային տարածքների բարեկարգման աշխատանքները։ Շարունակվում է նաև փողոցների ու բակային տարածքների ասֆալտապատման գործը։ Քաղաքապետի հորդորն է խստորեն հետևել աշխատանքների կատարման որակին։ Պետք է նաև վերահսկենք որակը։ Որակի համար համապատասխան կազմակերպությունները, ովքեր մրցույթ են շահել, իրենք ամբողջությամբ պատասխանատվությունը իրենց վրա է, բայց հսկողությունը մեր համապատասխան ծառայությունների վրա, որ վարչական շրջանի կողմից փաստ է արձանագրում, որ անորակ ասֆալտ է իրականացվել, ուրեմն տեղում դա վերականգնում է։ Վրաստանում տեղատարապ անձրևներն ավարտվել են դժբախտ պատահարներով, կան զոհեր ու ավերածություններ, վնասվել է նաև Թբիլիսիի Սուրբ Նշան եկեղեցին։ Սակայն հայկական որոշ լրատվամիջոցների տեղեկությունները իբր փլվել է Սուրբ Նշանի գմբեթը կամ պատը, չեն համապատասխանում իրականությանը։ Զանգակատան փլուզման հետևանքով փլվել է եկեղեցու բակի տներից մեկի պատը։ Զանգակատունը վաղուց վթարային վիճակում էր և փլուզման պատճառը հավանաբար հենց վերջին օրերի առատ տեղումներն էին։ Վիրահայոց թեմն այսօր դիմել է Վրաստանի նախագահին եկեղեցին շուտապույտ կերպով թեմին վերադարձնելու խնդրանքով, որպեսզի հայկական կողմը զբաղվի եկեղեցու հետ կապված խնդիրների կարգավորմամբ։ Վրացական ջրհեղեղի ու դրա հետևանքների մասին Ռուզաննա Վարդերեսյանն է պատմում։ Մի քանի օր անընդմեջ տեղատարապ անձրևներ, ապա ջրհեղեղ, որի հետևանքով էլ արձանագրվեցին փլուզումներ, ցավոք եղան նաև զոհեր, 5 մարդ, որոնցից 2-ը երեխաներ։ Թբիլիսիի փողոցներում այժմ իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Ցեխաջրով էին լցվել ոչ միայն փողոցները, այլև շինությունների առաջին հարկերը։ Կաթվածահար էր եղել ամբողջ երթևեկությունը, ջրի հոսքի տակ էին մնացել քաղաքի կենտրոնի բազմաթիվ տներ։ Հանձնաժողովը դեռ վերջնական հաշվարկ չի կատարել, թե որքան վնաս է հասցվել ջրհեղեղի հետևանքով, սակայն ըստ նախնական հաշվարկների միայն Թբիլիսիում աղետի հասցրած վնասը մի քանի միլիոն լարի է կազմում։ Մի քանի օր առաջվա երկրաշարժի ու նախօրեի ջրհեղեղի հետևանքով տուժել է նաև Թբիլիսիի Սուրբ Նշան հայկական եկեղեցին։ Երեք սաղորը կամած քարեր ընկնում էր։ Կամած կտոր ընդեղից այս կողմից ընկնում էր։ Մենք զգում էինք, բայց ինչ անենք, մեր ձեռ ինչ կա։ Այս ահռելի քարերի հետ։ Եկեղեցու բակի տների բնակիչների ահազանգով դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու մշակույթի նախարարության աշխատակիցները բնակիչներին զգուշացրել են, որ հեռանան տարածքից։ Գիշերը ժամը 2-ին փլվել է եկեղեցու զանգակատունը, ինչի հետևանքով վնասվել է նաև Սուրբ Նշանի բակի տներից մեկը։ Մենք տուն չմտանք, 5 օջախ ենք, 5-ը գնացինք այստեղ բալկոնը, այս մեկ օր տեսանք մի անգամայից։ Այն տեսակ, ընկավ միանգամից դիպ ընկավ։ Հավանաբար առիթ հանդիսացավ այդ մայիսի 8-ին երկրաշարժը տեղի ունեցած, ինչպես նաև այս վերջին օրերի հորդառատ անձրևները։ Բարեբախտաբար տուժածներ չկան։ Սիրեբրեննայի փողոցում գտնվող այս ճարտարապետական հուշարձանը 1703 թվականի կառույց է, որտեղ վերջերս հրդեհեր բռնկվել։ Թբիլիսիի քաղաքապետարանի նախաձեռնությամբ եկեղեցուց տասնյակ մեքենաներով աղբ դուրս բերվեց, ինչպես նաև Հայաստանի մշակույթի նախարարության պատվիրակության դեպքի վայր ժամանումից հետո որոշվեց սկսել եկեղեցու վերականգնման աշխատանքները։ Մեր նախնիներն են այս տաճարը կառուցել, մենք պետք է հանգիստ նայենք, թե ինչպես է այն քանդվում։ Այս պահին գուցե սա վերջին կաթիլն էր, որ ստիպի լուծում գտնել այս եկեղեցիների համար։ Այս հուշարձանը մենք պարտավոր ենք պահել, պահպանել ու փոխանցել սերունդներին։ Վրաստանի մշակույթի նախարարությանը եւ քաղաքապետարանին խնդրում ենք համապատասխան միջոցառումներ իրականացնել։ Վրաստանի հուշարձանների պահպանության գործակալության ներկայացուցիչները վաղ առավոտյան ուսումնասիրել են Սուրբ Նշանում կատարվածը եւ եկեղեցու արդեն մեկնարկած վերականգնման աշխատանքների հետ կապված փոփոխությունների հրահանգ տվել։ Երկարած ժամանակ ինչպես եկեղեցին, այնպես էլ զանգակատունը գտնվում էին վթարային վիճակում։ Ուրեմն Վրաստանի հուշարձանների պահպանության գործակալության կողմից հենարաններ էին պատրաստված երկաթից, այո, որոնք ցավոք դեր չխաղացին։ Վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանն այսօր առավոտյան նամակ է հղել Վրաստանի նախագահ Միխայիլ Սաակաշվիլուն Վրաստանի հայկական եկեղեցիների հանդեպ առավել հոգատար վերաբերմունք դրսևորելու խնդրանքով, միաժամանակ եւս մեկ անգամ բարձրացնելով դրանք վիրահայոց թեմին վերադարձնելու հարցը։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյքրիշվիլի, Առաջին լրատվական, Թբիլիսի։
Տավուշում 2 օր անընդմեջ տեղացած անձրևն ու կարկուտը մեծ չափերի վնաս են հասցրել Հաղարծին և Թեղուտ գյուղերի ցանքատարածքներին, ամբողջովին իջիկ դարձնելով Հաղարծին գյուղի 1000 գյուղացիական տնտեսություններից 600-ի մոտ 80 հեկտար կարտոֆիլի, եգիպտացորենի, բանջարաբոստանային այլ մշակաբույսերի ցանքատարածությունները։ Եվս 12.5 հեկտարն էլ տուժել է 50-ից 60%-ով։ 660 տնտեսություն 33 հեկտար պտղատու այգիներից այլևս սպասելիք չունի։ Կարգտահարությունից 80%-ով վնասվել են նաև Թեղուտ գյուղի մոտ 370 տնտեսությունների 51 հեկտար ցանքերը։ Սելավաջրերը ավերել են գյուղական ճանապարհները։ Այժմ գյուղապետարանում ստեղծված հանձնաժողովները վնասներն են հաշվում։ Իջևանի կենտրոնական հրապարակում տեղադրվել է խաչքար, որն այստեղ է բերվել Արցախից։ Կոթողը նվիրվել է իջևանյան հայտնի Սարոյի, Ջոկատի, Քաջարի տղաներին, ովքեր ազատամարտի առաջին իսկ օրերից կանգնեցին ոչ միայն Տավուշի մարզի սահմանների, այլև Արցախի պաշտպանության դիրքերում։ Հրամանատար Սարիբեկ Օհանյանի 92-ին մարտերի ժամանակ զոհվելուց հետո Ջոկատը կոչվել է նրա անունով։ Արցախի մի խումբ ազատամարտիկների նախաձեռնությամբ և միջոցներով պատրաստված ու Իջևան տեղափոխված խաչքարը նրանց խոսքով իրենց երախտիքի տուրքն է Ջոկատի 17 հերոսների հիշատակին և այսօր հենց իրենց կողքին ապրող տղաներին, նաև պայքարի նվիրյալների անխախտ դաշինքի ևս մեկ վկայություն։ Դա մեր սրտի ցանկությունն է, վերադրել ենք ու դրանով ուրախանում ենք ու ուզում ենք ինչ-որ միտեղ տղեկին, որ հիմա կա ողջա մեր հետա, ասենք, որ ազգը ձեզ չի մոռացել ու չի էլ կարա մոռանա։ Բանակի 20-ամյակին իրենք են հրավիրել, այստեղ ասենք երկրապահի օրերին մենք ենք հրավիրում իրենց, ընդհանուր կապը կա։ Խաչքարը կանգնեցվել նաև Վաշինգտոնի Սուրբ Մարիամ հայկական եկեղեցու մուտքի մոտ բացման ու օծման կարգն իրականացրել են արքեպիսկոպոսներ Խաժակ Բարսամյանը և Վիգեն Այկազյանը և Սուրբ Մարիամ եկեղեցու սպասավոր Հովսեփ Քահանան։ Խաչքարի տեղադրման աշխատանքը հովանավորել է համայնքային գործիչ Ռիտա Բալյանը, հիշատակ իր ամուսնու բարերար Վարդգես Բալյանի։ Նույն օրը ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակով և Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանով է պարգևատրվել համայնքային գործիչ Քնար և Անի երգչախմբերի հիմնադիր ու խմբավար Արսեն Սայանը։ Եկեղեցում նաև տեղի է ունեցել դպիրների ձեռնադրման արարողություն։ Մայրաքաղաք Վաշինգտոնը զարդարած խաչքարի հեղինակ Էջմիածնեցի քանդակագործ Ռուբեն Նալբանդյանը նշել է, որ իր քանդակած խաչքարերն ավելի վաղ տեղադրվել էին Նյու Յորքում, Չիկագոյում, Նյու Ջերսի, Լուիզիանա նահանգներում, ինչպես նաև Ֆրանսիայում, Իտալիայում, նախկին Հարավսլավիայում և այլուր։ Խաչքարի քարը հիմնականում ընտրում ենք մեր Արմավիրի մարզից, Տուֆից, Տուֆ, որը խորհրդանշում է հենց ինքը հայ, որովհետև յուրահատուկ է միայն հայ ազգին, այսինքն լինում է միայն Հայաստան լեռնաշխարհում, եւ Տուֆը ստիպում է, որ մարդը կանգնի ու խորհի, որ այստեղ իրոք կա հայ շունչ, հայկական մթնոլորտ է ստեղծում իր շուրջը այդ խաչքարը։ Ուրախությամբ մենք զեդեղեցինք այդ խաչքարը Վաշինգտոն մայրաքաղաքի մեջ, որ խորհրդանիշն է հայության ներկայության Ամերիկայի մեջ, հայության ներկայության Վաշինգտոն մայրաքաղաքի մեջ, ինչպեսի խաչը սիրո, զողության և հաղթության խորհրդանիշն է։ Թեև միջազգային դիտորդների թիվը Սիրիայում օրեցօր ավելանում է, բռնություններն այդ երկրում չեն դադարում։ Վերջին ընդհարումները տեղի են ունեցել Ռաստան քաղաքում, որտեղ զոհվել է մոտ 30 մարդ։ Հոմս քաղաքում բախումների զոհ է դարձել նաև մեկ հայ։ Իսկ Եվրամիությունը Սիրիայի դեմ պատժամիջոցների նոր փաթեթ է ընդունել, որն արդեն 15-րդն է։ Սիրիական Ռաստան քաղաքում, որն ընդդիմադիրների բերդամրոցներից մեկն է, ընդհարումները զինյալների և կառավարական զորքի միջև շարունակվում են։ Այնտեղ արդեն 3 տասնյակ մարդ է զոհվել, որոնցից 23-ը զինվորականներ։ Անցած 1 տարում այդ քաղաքը մի քանի անգամ ձեռքից ձեռք է անցել։ Նախորդ օրը կառավարական ուժերը հարձակում են սկսել Ռաստանն ամբողջովին իրենց հսկողության տակ վերցնելու համար։ Բախումների ժամանակ նաև 40-ից ավելի մարդ է վիրավորվել։ Հակամարտության թեժ կետերից է նաև Հոմս քաղաքը, որտեղ ևս բախումներ են տեղի ունենում։ Այնտեղ էլ առնվազն 30 մարդ է զոհվել։ Հոմսում զոհվել է նաև մի հայ, նա սպանվել է իր տանը։ Սպանության հանգամանքները դեռ չեն ճշտվել։ Սիրիայում մթնոլորտը շարունակում է մնալ շիկացած, հակառակ այնտեղ հաստատված հրադադարի, որի պայմանների կատարմանը հետևելու նպատակով ամեն օր Սիրիա են ժամանում ՄԱԿ-ի նոր դիտորդական խմբեր։ Այսօր այնտեղ արդեն 189 դիտորդ կա։ Ակնկալվում է, որ մինչև մայիսի վերջը նրանց թիվը կհասնի 300-ի։ Սակայն վերլուծաբանների կարծիքով ոչ Սիրիայի իշխանությունը, ոչ էլ ընդդիմությունը վստահ չեն, որ Քոֆի Անանի խաղաղ կարգավորման ծրագիրը իրականություն կդառնա, եւ երկու կողմն էլ համեմատաբար հանդարտ իրավիճակից փորձում են օգտվել ավելի մեծ տարածքներ գրավելու համար։
Միաժամանակ Եվրամիությունը Դամասկոսի դեմ նոր պատժամիջոցներ է սահմանել, արդեն 15-րդ անգամ։ Որոշվել է սառեցնել 2 ընկերությունների և 3 անձանց ակտիվները, որոնց կասկածում են Ասադի վարչակարգը հովանավորելու համար։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Քեթրին Էշտոնը հայտարարել է, որ պատժամիջոցները Սիրիայի ղեկավարության նկատմամբ կշարունակվեն, քանի դեռ չեն դադարեցվել ճնշումները քաղաքացիական բնակչության դեմ։ Իսկ Սիրիայում չդադարող անկարգություններն արդեն թափանցում են նաև հարևան Լիբանան։ Զինված խմբերը փորձել են զավթել երկրի հյուսիսային քաղաքներից մեկը, սակայն բանակը և ոստիկանական ուժերը կարողացել են փորձը կասեցնել։ Լիբանանի բնակչության զգալի մասն աջակցում է Բաշար Ասադի վարչակարգին, սակայն հյուսիսային պահպանողական մահպետականությունը բացահայտորեն պաշտպանում է նրա հակառակորդներին։ Լիբանանի մի շարք քաղաքներում անկարգություններ թույլ չտալու նպատակով իշխանությունը զորքեր է տեղաբաշխել, վտանգավոր շրջաններից կանանց և երեխաներին տարհանել է։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։ Պարսից ծոցի արաբական երկրները որոշել են ստեղծել միասնական տարադրամ Եվրագոտու նմանությամբ։ Այդ հարցը քննարկելու նպատակով ծոցի երկրների տնտեսության ու ֆինանսների նախարարները հանդիպելու են Էլ-Ռիադում։ Այդ պետությունները կարծում են, որ միասնական տարադրամին անցնելը կնպաստի իրենց տնտեսական առաջընթացին։ Խորհրդակցության ժամանակ կքննարկվի նաև նոր տարադրամի անվանումը։ Հանդիպմանը չեն մասնակցի Օմանը և Արաբական Միացյալ Էմիրությունները, որոնք ավելի վաղ հրաժարվել էին մասնակցել այդ ծրագրին։ Բաքվում ոստիկանությունը դաժանորեն ցրել է ընդդիմադիր հանրային պալատ կազմակերպության նախաձեռնած բողոքի ցույցը։ Մասնակիցները պահանջում էին հավաքների ազատություն և քաղբանտարկյալների արձակում։ Նիզամիի հուշարձանի մոտ հավաքված ցուցարարները ծրագրել էին երթով հասնել քաղաքապետարան ու այնտեղ պիկետ անցկացնել։ Սակայն ոստիկանությունը հենց սկզբից նախահարցակ է եղել և բիրտ ուժի գործադրմամբ ցրել հավաքվածներին։ Մի քանի տասնյակ ցուցարարների իրավապահները դաժանորեն ծեծել են ու ձերբակալել։ Այդուհանդերձ ընդդիմադիրները բողոքի ակցիան շարունակել են այլ վայրերում, որտեղ ևս ընդհարումներ են եղել ոստիկանների հետ։ Ընդդիմադիր առաջնորդները հայտարարել են, որ քաղաքական 13 բանտարկյալներին չազատելու դեպքում, որոնց միջազգային համաներում կազմակերպությունը ճանաչել է խղճի կալանավորներ, ընդդիմությունը բողոքի ակցիաները կշարունակի նաև Եվրատեսիլի մրցույթի օրերին։ Ադրբեջանի իշխանությունը հերքում է, որ երկրում քաղբանտարկյալներ կան։ Կրթության նախարարության և Տաշիր բարեգործական հիմնադրամի միջև համագործակցությունը սկսվել է 2 տարի առաջ։ Հիմնադրամի ուշադրությունից նախ օգտվեցին Արցախի, Հայաստանի ու Ջավախքի ուսանողները։ Այսօր կամերային երաժշտության տանն էին հավաքվել 230 ուսուցիչներ հայաստանյան մարզերից, Արցախից ու նաև Ջավախքից։ Նրանք լսել են գնահատանքի ու շնորհակալական ջերմ խոսքեր, ստացել դրամական պարգևներ։ Կրթության նախարարը հույս ունի, որ հիմնադրամի հետ կշարունակվեն համատեղ ծրագրերը, որպեսզի սերունդ կրթելու պատասխանատու գործով զբաղվող մարդիկ ուշադրության պակաս չզգան։ Այսօր մենք կարիք ունենք հայ մանկավարժի մեծարման, հայ մանկավարժը միշտ արժանի է եղել իր հանդեպ հասարակական մեծ ուշադրության և բարի խոսքերի ու գնահատանքի, երբեմն այդ վերաբերմունքը խարխլվում է եզակի այն դեպքերով, որոնք իրականում ստվերում են հայ մանկավարժի կերպարը, բայց պետք է նաև խոստովանենք, որ ունենք հազարավոր շատ լավ մանկավարժներ, ուսուցիչներ, որոնք փայլուն իրականացնում են իրենց առաքելությունը։ Գյուղերում ինձ թվում է շատ ավելի բարձր են գնահատում ուսուցչի աշխատանքը, մի տեսակ ավելի ջերմություն կա, տանեկան հարազատություն են աշակերտները զգում։ Նույնիսկ աշակերտներ ունենք, որ մեզ համարում են իրենց երկրորդ ծնողը։ Բժշկական գիտությունների դոկտոր Միքայելյանի անվան վիրաբուժության ինստիտուտի տնօրեն Համլետ Թամազյանը 1000 թելերով կապված էր իր ծննդավայր Օձունի և նրա բնակիչների հետ։ Մահվան տարելիցի առթիվ Օձունում տեղի ունեցավ հիշատակի հանդիսություն, որին մասնակցում էին ընտանիքի անդամները, գործընկերներն ու ընկերները, նաև համագյուղացիները։ Գյուղական բժշկական ամբուլատորիան այսուհետև կկրի անվանի վիրաբույժի անունը։ Նրա անունը կկրի նաև գյուղի համար առաջին փողոցը, որի սկզբնամասում հիմնված փոքրիկ պուրակում էլ տեղադրվեց պրոֆեսորի կիսանդրին։ Ես երկար տարիներ շփվել եմ բժշկական աշխարհի հետ, տեսել եմ բազմաթիվ վիրաբույժների վիրահատությունները, ձեռքի աշխատանքը, այդպիսի վիրաբուժական փայլուն տեխնիկա, որ ուներ Համլետ Թամազյանը, առանց չափազության ոչ մեկը չուներ։ Միայն թեկուզ եւ այդ մի հատկանիշի համար արժե մարդուն մեծանել։ Եվ արդյունքում ունենք 640 էջանոց գիրք, բազմաթիվ լուսանկարներ, վավերագրեր, որոնք ներկայացնում են Համլետ Թամազյանի կյանքի գործունեությունը առանց գունազարդման եւ առանց գունազրկման, այսինքն այնպեսին, ինչպեսին ինքը կա եւ եղել է կյանքում։
Շվեդիայի Համստադ քաղաքի երաժշտական լարային նվագախումբը Հայաստանում գործող ՅՈՒՆԻՍԵՖ-ի մանկական կամերային նվագախմբի հետ Երևանում մայիսի 16-ին հանդես կգա համատեղ ելույթով, ներկայացնելով շվեդական, նորվեգական, դանիական ու հայկական դասական երաժշտություն։ Մինչև այդ նախատեսված է փոքրիկ համերգ Ծիծեռնակաբերդում ցեղասպանության զոհերի հիշատակին։ Համստադի երաժշտական լարային նվագախմբում 14-ից 20 տարեկան պատանի երաժիշտներ են, որոնց համար համերգային ծրագրից զատ հետաքրքիր է հենց Հայաստանը։ Երաժիշտները հնարավորություն են ունենալու այցելել պատմական, մշակութային ու կրոնական տեսարժան վայրեր։ Նվագախմբի տնօրենը լիահույս է, որ մշակութային այս այցը հնարավորին արդյունավետ կօգտագործեն։ Կարծում եմ, այս մշակութային այցը շատ լավ միջոց է երկու երկրների երիտասարդ արվեստագետների միջև բարեկամության եւ փորձի փոխանակման համար։ Մենք տեսնում ենք այդ երիտասարդների գործակցությանն ու առաջխաղացմանը ընթացք տալու հնարավորություն։ Սա այս թողարկման վերջին լուրներ, ինչպես կզարգանան իրադարձությունները կիմանաք առաջին լրատվականի եթերում։